Ազգային ժողովի ուժեղ Հայաստան եւ Հայաստան խմբակցությունների հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի աշխատանքներին հետևող սիրելի հայրենակիցներ։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում տեխնացու առաջադրել է միայն հարգելով ազգային ժողովի կանոնակարգի եւ Սահմանադրական դատարանի որոշման մեկնաբանության պահանջները, որով այս տրամաբանությամբ ներկայացում է, որ պաշտոններում առաջադրումները դա խմբակցությունների, հատկապես ընդդիմադիր խմբակցության ոչ միայն իրավունքն, այլ նաև պարտականությունը։ Այդ պաշտոնի էությունը ինձ անձամբ շատ չի հետաքրում։ Միակ պաշտոնը, որտեղ որևէ փոփոխություն, որևէ նշանակում ինձ կարող է հետաքրքրել, դա Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնն է։ Եվ մեր ցանկացած գործողություն, ցանկացած քայլ միտված է այն ազնիվ նպատակի իրականացմանը, որ Սամվել Կարապետյանը զբաղեցնի Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը։ Եվ ես կարծում եմ, որ մեր հետևողական պայքարը, ինչի համար էլ որ մենք եկել ենք ազգային ժողով, ոչ հեռու ապագայում մեզ կբերի այդ պաշտոնի փոփոխությանը։ Ինչ վերաբերում է ազգային ժողովի ղեկավար պաշտոններին, ապա պետք է նկատի ունենալ, որ դրանք ընդամենը մեզ պատգամավորներից հանրային ծառայություններ մատուցող պաշտոններ են։ Ոչ ազգային ժողովի նախագահը, ոչ նախագահի տեղակալները մեզնից որևէ մեկից չեն տարբերվում։ Մենք ունենք նույն իրավունքները, մենք ունենք նույն պարտականությունները, պարզապես նրանք ստանում են ավելի բարձր վարձատրություն, ավելի մեծ աշխատասենյակներ, ծառայողական մեքենաներ, ինչից որ մի վայրկյան հետո սկսեցին օգտվել արդեն նշանակված նախագահի տեղակալները, այն դեպքում, երբ որ պարոն Վարդևանյանը հայտարարեց, որ ինքը կշարունակի իր սեփական մեքենայով ներկայանալ աշխատանքին կամ հանրային տրանսպորտով, նրանց այդ արտոնությունները տրվում է ընդամենը մեզ բոլորիս հանրային ծառայություններ մատուցելու համար, այսինքն նիստեր հրավիրել, նիստեր նախագահել եւ այլն։ Եվ մեզ ուղղակի հետաքրքիր է, թե մարդիկ, ովքեր այդ պաշտոնները զբաղեցնում են, ինչ որակով են այդ ծառայությունները մեզ մատուցում։ Այս մեկ շաբաթվա իրադարձությունները ցույց տվեցին ինձ, որպես այդ ծառայությունների օգտատեր, շահառու, որ այդ ծառայությունները առայժմ մատուցվում են շատ վատ որակով։ Որովհետև ազգային ժողովի նախագահին, նիստը նախագահող փոխնախագահին կանոնակարգը իրավունք տալիս է միջամտել ելույթներին, ելույթներից հետո հանդես գալ մեկնաբանություններով, հանդես գալ արտահերթ հարցի իրավունքով, հանդես գալ արտահերթ ելույթի իրավունքով, ինչ որ արվել է մինչև հիմա նախագահողների կողմից, դա անօրինական չի, դա կանոնակարգով իրենց տրված իրավունքն է, բայց այլ բան է իրավունք, այլ բան է իրավունքի նկատմամբ հարգանք, ինչ չափով ես օգտվում այդ իրավունքից եւ ինչ նպատակով ես օգտվում այդ իրավունքից։ Այո, կարելի է Էդգար Ղազարյանին ենթադրենք կամ մյուս պատգամավորներին ձայն չտալ խոսելու համար թվարման կարգի իրավունքով կամ այլ առիթով, ընդհատել նրա ելույթը, մեկնաբանել նրա ելույթը նրա խոսելուց հետո, կամ այլ դեպքում հանդես գալ արտահերթ ելույթով։ Այդ իրավունքները կան։ Այլ բաներ էլ կարելի անել, օրինակ եթե մտնելով չի անցնել, օրինակ ընդդիմադիր պատգամավորների ելույթի ժամանակ անջատել լուսավորությունը դահլիճի, այս իշխանությունը հնարավորություն ունի արդեն ցանցերը զավթելուց հետո նաև ամբողջ քաղաքը հոսանքազրկել այդ ժամանակահատվածում, անջատել օդափոխության համակարգը, այդ հնարավորությունն էլ կա, բայց դրանից խոսքի վրա ազդելու ոչ մի բան չի փոխվելու, դրանից փոխվում է միայն ազգային ժողովի հեղինակությունը։ Երբ որ 8-րդ գումարման ազգային ժողովը մեր հանրային իշխանության մարմինների համակարգում մինչև հիմա ունեցել ամենացածր վստահությունը եւ վարկանիշը, ապա դա իմ կարծիքով այդ հանրային ծառայությունների ցածր մատուցված որակի հետևանքներ է։ Ես մինչև հիմա գիտեի, որ իմ խոսքը տագնապ առաջացնում, մարդիկ խուսափում են ինձ հետ հանդիպելուց, բազմաթիվ դեպքեր ա եղել, որ ես որպես քաղաքացի եմ եկել ազգային ժողով եւ մարդիկ խուսափել են, վախեցել են իմ տպավորությամբ ինձ հետ հանդիպելուց, բայց որ իմ լռությունից էլ կարող են վախենալ։ Սա ինձ համար բացահայտում էր այս նստաշրջանի, այս նիստերի ընթացքում։ Իսկ ինչ ենք մենք առաջադրել Արամ Վարդևանյանի տեխնատությունը, որպեսզի որակապես փոխենք այդ համակարգը։ Եթե Արամ Վարդևանյանը ընտրվի ազգային ժողովի փոխնախագահ եւ պարոն Ռուբինյանը հանձնարարի նրան, պարոն
Սիսակ Գաբրելյանին ես ուզում եմ ասել, որ պատգամավորներից ոչ ոք մյուսին հանձնարարություններ տալու իրավունք չունի։ Ազգային ժողովի նախագահը փոխնախագահներին հանձնարարություն տալիս է միայն նիստերը նախագահելու համար իր կարճատև բացակայության ընթացքում։ Մեզանից որևէ մեկը մյուսին հանձնարարություն տալու իրավունք չունի։ Եթե այդ նիստը նախագահելու համար տրվի հանձնարարական եւ պարոն Վարդևանյանը թեկուզ մեկ նիստ նախագահի, ես կարծում եմ մենք բոլորս կհամոզվենք, թե ինչ է նշանակում նիստ նախագահելու հանրային ծառայության բարձր որակ։ Միգուցե պարոն Վարդևանյանի նախագահությունում նստելը փչացնի նախագահության գեղագիտական տեսքը, որը մեծ վայելք է պատճառում որոշ պատգամավորների, բայց որակական առումով մենք ունենանք շատ շահեկան իրավիճակ, որովհետև ընտրելով ազգային ժողովի փոխնախագահ, մենք ընտրում ենք նաև ազգային ժողովի մշտական գործող մարմիններից մեկի ազգային ժողովի խորհրդի անդամ։ Իսկ պարոն Վարդևանյանի հարուստ գիտելիքներով եւ փորձառությամբ ներկայություն ազգային ժողովի խորհրդին, ես կարծում եմ, որ կնպաստի այդ խորհրդի աշխատանքներին բացառապես դրական իմաստով։ Արամ Վարդևանյանը անցել է կրթական բոլոր հնարավոր շերտերը, երկու միջազգային համալսարաններից ստացել է մագիստրոսի գիտական աստիճան, ունի իրավագիտության դոկտրի գիտական աստիճան, հիշեցնեմ, մենք բոլորս ովքեր որ տեխնացուներ ենք, անցած տարվա հոկտեմբերի 20-ից իրավունքի ուժով այլևս մեր կոչումները հավասարեցված է դոկտորի կոչումների, այդ թվում եւ պարոն Վարդևանյանի, եւ նա իր աշխատանքային փորձառությամբ անցել է թե օրենսդիր իշխանությունում, թե գործադիր իշխանությունում, եւ դատական համակարգում, թե մասնավոր առևտրային ոլորտում եւ բոլոր տեղերում ամենաբարձր պաշտոններում, վստահության ամենաբարձր մակարդակով իրեն դրսևորելով լավագույնս։ Ահա այս չափանիշներով ենք մենք առաջնորդվել պարոն Վարդևանյանի տեխնատություն առաջադրելուն։ Եվ քանի որ քվեարկությունը փակ գաղտնի է ընթանալու, ես կարծում եմ, որ ակնհայտ է, որ մեր երկու ընդդիմադիր խմբակցությունները միաձայն կքվեարկեն, ես ունեմ այդ ներքին համոզմունքը եւ վստահությունը, եւ շատ խորհրդանշական է պարոն Վարդևանյանի առաջադրումը, նաեւ որովհետեւ նա եղել է Հայաստան խմբակցության падգամավոր նախորդ գումարում, այսինքն ընդդիմությանը տված քվոտայով մենք ստեյության ունենք մի տեխնացու, որը որ ունի փորձառություն նաև այլ խմբակցության հետ առնչություններով, բայց նա մեր խմբակցության առաջադրած տեխնացուն է։ Եվ ես վստահ եմ, որ շատ падգամավոր նաև մյուս խմբակցությունից կօգտվեն փակ գաղտնի քվեարկության ռեժիմի հնարավորությունից եւ հնարավորինս մեծ թվով падգամավորներ կքվեարկեն պարոն Վարդևանյանի տեխնացության օգտին, որովհետեւ պարոն Վարդևանյանը մեծ հավանականությամբ մոտ ապագայում ստիպված է լինելու պաշտպանելու ձեր իրավունքները, որովհետև այնպիսի գործունեություն, որ դուք ծավալել եք մինչև հիմա, դա ունենալու է, պետք է ունենա իրավական պաշտպանության կարիք։ Ես հարգանքով եմ վերաբերվում շատ падգամավորների քմծիծաղին եւ հեգնական հայացքներին, որոնք այս պահին ստանում են։ Եթե ես այդ նույն խոսքերը ասեի 2021 թվականին 8-րդ գումարման ազգային ժողովում, ապա իրեն բնորոշ խարիզմով եւ ձայնով նման քմծիծաղ եւ հեգնան կարտահայտել նաեւ Հովիկ Աղազարյանը, որի իրավունքների պաշտպանությամբ հիմա զբաղվում է քաղաքական հալածանքների ենթարկվող Գառնիկ Իսագուլյանի փաստաբան, իմ լավ գործընկեր Աննա Ծառուկյանը։ Այնպես որ ձեր քմծիծաղից մեղադրյալի կարգավիճակ կարծում եմ բաժանում է ընդամենը մի շիշ վիսկի եւ WhatsApp-ի մեկ հաղորդագրություն։ Իսկ նման իրավիճակներում պարոն Վարդևանյանի ծառայությունները նաեւ որպես պրոֆեսիոնալ իրավաբանի կարծում եմ ձեզ շատ են պետք գալու։ Մենք այստեղ խոսեցին պարոն Վարդևանյանի Հայաստան դաշինքում ներկայացված լինելու եւ հիմա ուժեղ Հայաստանի խմբակցության падգամավոր լինելու մասին, դա ներկայացնելով ամենայն դեպս այդպիսիների ընկալումները որպես նրա թերություն։ Այն մարդիկ, ովքեր դա ներկայացնում են որպես թերություն, ես կոչ եմ անում ձեր խմբակցության ներսում ներքին հարաբերությունները պարզել առանց Արամ Վարդևանյանի հարցը քննարկման առարկա։ Եթե դուք պարոն Հայկ Կոնջորյանին բան ունեք ասելու, թե նա ինչի է եղել տարբեր քաղաքական կուսակցություններում, ունեցել տարբեր քաղաքական կարգավիճակներ, ապա խնդրում եմ դա արեք առանց մեզ ձեր խմբակցության ներքին քննարկումներում։ Եվ այդ կարգավիճակում, թե նախկինում ով ինչ պաշտոն զբաղացրել, ով ինչ կուսակցությունում ա եղել, ձեր խմբակցությունում բազմաթիվ քննարկումներ կարակ ծավալ։ Ես զարմանում եմ այն մարդկանց վրա, ովքեր Արամ Վարդևանյանի
տարբեր քաղաքական ուժերի հետ առնչությունների մասին խոսելուց հետո իջնում են այդ դահլիճից ու գնում նստում, ես ուզում եմ հասկանամ, այդ մարդիկ ոնց են նայում Սերգեյ Բագրատյանի Ավարտեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, քանի որ տարատեսակ մեկնաբանություններ են հնչում ազգային ժողովի նախագահի տեղակալի ֆունկցիաների վերաբերյալ, պարզաբան եմ։ Ըստ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի ազգային ժողովի նախագահի տեղակալները ազգային ժողովի նախագահի հանձնարարությամբ 1. Նախագահում են ազգային ժողովի նիստերը, 2. Նախագահում են խորհրդի նիստերը, 3. Փոխարինում են ազգային ժողովի նախագահին կամ իրականացնում են ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ։ Կրկնում եմ, իրականացնում են ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղղված այլ հանձնարարություններ։ Հետևաբար ես հույս ունեմ, որ արդեն իսկ ընտրված ազգային ժողովի նախագահի տեղակալները եւ տեսականորեն ընտրվելիք նախագահի տեղակալները կիրականացնեն իրենց գործառույթները, հակառակ դեպքում, եթե չեն պատրաստվում իրականացնել, թող հայտնեն, մենք էլ իմանանք ինչ ենք անում։ Այժմ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Աննա Գրիգորյանը, համեցեք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։